Պարոն Եղոյան, օրերս ԵՄ-ի խորհրդարանը ընդունեց բանաձևը, որով դատապարտեց Ադրբեջանի հայկական մշակութային ժառանգությունը ոչնչացնելու քաղաքականությունը։ Սա ինչ կտա մեզ, նաև հաշվի առնելով, որ Եվրամիության և ընդհանրապես միջազգային գործընկերները ինչ են թողնում մտնել Ադրբեջան և դիտարկումներ թե կուզանել, թե ինչ վիճակում են մեր մշակութային ժառանգությունը։ Դες առաջին հերթին ինձ թվում է հենց այդ ձեր նշած հարցում որոշակի առաջընթաց կապահովի, ինչի մասին մենք արդեն այնտեղից որոշակի ազդակներ տեսնում ենք, այսինքն Եվրամիության, ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչների մուտքը թույլատրելու հետ կապված, իրենք որոշակի այսպես իրենց, ուրեմն Եվրամիությանը, Եվրախորհրդարանականներին հղած նամակում իրենց դեսպանը այսպես որոշակի ռևերանսներ է արել, որ եթե նման խնդիր կա, խնդիր չի, կազմակերպենք և այլն, մի գուցե և ձևական էր գրել, բայց ամեն դեպքում գրել էր։ Բացի այդ, սա փաստաթուղթ է, թե նայեք, բանաձևը շատ լուրջ շեշտադրումներ այնտեղ կան, շատ հասցեական, ես անձամբ ես չեմ հիշում նման շեշտադրումներով բանաձև ընդունված Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի կոնտեքստում, հա, այդ հավասարության նշանը ակնհայտորեն այլևս չկա, խստորեն դատապարտվում է Ադրբեջանի ընդհանրապես հայատյաց քաղաքականությունը, ոչ միայն հուշարձանի հետ կապված, այնտեղ լեզվի մասին խոսքը, նաև այո հուշարձանները Նախիջևանի խաչքարադաշտի մասին հիշատակում կա, հստակ նշվում է թիվը, թե քանի հուշարձաններ են այսօր գտնվում իրենց վերահսկողության տակ, սա նշանակում է, որ իրենք էլ որոշակի մոնիտորինգ են արել և որոշակի տեղեկություն ունեն, իսկ հա, ու ինչ կտա, բանաձևի վերջում ասվում է, որ այս փաստաթուղթը պետք է ուղարկվի ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, Եվրահանձնաժողով բարձր հանձնակատարին, այսինքն Եվրամիության արտգործնախարարին, ավելի պարզ լեզվով ասած ՅՈՒՆԵՍԿՕ-ին և այլն, այսինքն տեղի ունենում, այսպես ձևավորվում է նոր միջազգային խոսույթ, որտեղ Ադրբեջանը գտնվում է արդարացողի կամ պաշտպանվողի դերում։ Սա շատ կարևոր է, այսինքն միջազգային հարաբերություններում սա շատ էական է, թե ինչ տոնով է գնում խոսակցությունը, ինչ տոնայնությամբ, ինչ ոճով է զարգանում խոսակցությունը, մի բան է, երբ ասենք հավասարության նշան է դրվում, երկու, չգիտեմ, ժողովուրդներ ինչ-որ կոնֆլիկտ ունեն, կոչ են անում, հա, այսինքն պահպանել հանգստություն և այլն, սա մի ոճ է, մի խոսույթ է, որը մի որոշակի քաղաքական մտնոլորտ է ձևավորում, որտեղ էլ հնարավոր են լինում որոշակի քաղաքական գործողություններ կամ անհնար են լինում որոշակի գործողություններ, լրիվ այլ իրավիճակ է, երբ հասցեական ասվում է, որ սա ես արել, սա ես արել, սա ես արել ու այլևս չպիտի անես, պիտի հետևես արդարացում միջազգային դատարանի, միջանկյալ կարգադրությանը և այլն, և այլն։ Այսինքն կարծեմ այո, սա զսպող որոշակի ազդեցություն կունենա, մի գուցե և հակառակ ազդեցություն ունենա, սա էլ կարող է լինել, ավելի այսպես գրգռող, հա, այդպես կարող ենք ասել, բայց ամեն դեպքում լավ է, որ այս ձևով, այս բանաձևը ընդունվել է, չեմ կարծում, որ ստեղծված աշխարհքաղաքական պայմաններում իրենք ամեն դեպքում առաջակատման կգնան Եվրամիության հետ, դա ոչ մի կերպ ես չեմ կարողանում պատկերացնել, չեմ կարծում, որ իրենք դա ռեսուրս ունեն քաղաքական ու աշխարհքաղաքական իմաստով, ինձ թվում է կփորձեն որոշակիորեն այսպես բացատրել, լեզու գտնել հետները և այլն, այս դա մենք էլ անգործ նստած չենք էլի։ Պարոն Եղոյան, այս բանաձևը ինչ-որ արտադրող բնույթ կրում է, թե սա ուղղակի ճնշում է, որը հետագայում կարող է բերել ինչ-որ արդյունքի։ Տեսեք, ընդհանրապես միջազգային քաղաքականության մեջ շատ քիչ փաստաթղթեր են, որ արտադրող բնույթ ունեն, այսինքն
չգիտեմ, ես քիչ առաջ հիշատակեցի արտահայտության միջազգային դատարանի միջանկյալ կարգադրությունը, որ Ադրբեջանը էլի չի կատարում, այլ դատարան է, այսինքն միջազգային քաղաքականության մեջ մի քիչ այլ են հարաբերությունները, քան դերպետական հարաբերություններում պետություն քաղաքացի կամ քաղաքացի քաղաքացի հարաբերություններում, երբ կան հարկադրման գործիքներ ու պետությունը կամ դատարանը կարող է պարտադրել, կարգադրել, հարկադրել այս կամ այս սուբյեկտին, իրավաբանական կամ ֆիզիկական անձին անել ինչ-որ բան պարտադրորեն։ Միջազգային հարաբերությունները այլ ձևով են պարտադրում, այլ ձևով են հասնում իրենց ցանկացած արդյունքին, ու սա ձևերից մեկն է, սա փաստաթուղթ է, որը, գիտեք, Եվրամիության հետագա դիրքորոշումների համար է ունենում պարտադրող ազդեցություն նախ և առաջ, այսինքն հետագայում, մյուս տարի, հաջորդ տարի, Եվրամիությունը ինքը արդեն նայում է իր իսկ խորհրդարանի ընդունած բանաձևին, ու այլևս էլ որևէ խնդիր այս պատգամավորը, հաջորդ գումարման պատգամավորը, որ դեռ նոր պետք է ընտրվի, այլևս կաշկանդվածություն չի զգում նման տոնայնությամբ խոսել, նման բառապաշարով խոսել, որովհետև կա այնտեղ արդեն բանաձևը, և ինքը միշտ կարող է հղում անել այդ բանաձևին, ոնց որ իրենք էին շատ հաճախ իրենց ժամանակին իրենց համաձեռն տարբեր բանաձևերի միշտ հղում անում, հա, ստանում է խոսակցության տոն ձևավորելու և նաև հետևաբար քաղաքականություն ձևավորելու համար է կարևոր, նաև ես ուզում եմ հիշեցնել, որ Եվրամիությունը եկեք այսպես ասենք խորհրդարանական կառավարմամբ կառույց է, հա, այսինքն հիմա եթե մենք նայենք քվեարկության արդյունքներին, 635 կողմ, 2 դեմ և 42 ձեռնպա, այսինքն ստեղ ունենք ավելի քան 90% կողմ ձայներ, 7 ֆրակցիաներից 6 ֆրակցիաները ներգրավված են եղել նախ այս աշխատանքում և բնականաբար կողմ են արտահայտվել, ու սրանք խոշորագույն ֆրակցիաներն են, ու այն ֆրակցիաներն են, որոնք նաև ձևավորել են Եվրահանձնաժողով, պարզ լեզվով ասած Եվրամիության կառավարությունը, և եթե խորհրդարանականները այսպիսի բանաձև են ընդունում, բնականաբար դա արդեն մտնում է գործադիրի օրակարգել այս կամ այն չափով, գործադիրը չի կարող ոնց որ բոլոր խորհրդարանական ու նաև նախագահական ինչու ոչ համակարգերով երկրներում, կառույցներում, ու Եվրամիությունը երկրների միությունը, մեկ պետություն չի, բայց ոնց որ մյուս պետություններում չեն կարող կառավարությունը ընդհանրապես հաշվի չնստել, անտեսել խորհրդարանի ընդունած բանաձևերը, հա, այն էլ նման շեշտադրումներով, որ շատ քիչ երկիմաստության տեղ է թողում իրականում։ Եղան, վերջին հարցս, եթե մենք անընդհատ խոսում ենք, որ միջազգային գործընկերներին չեն թողնում մտնել ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող տարածքներ, դիտարկել այդ հուշարձանները, բան, եթե իրենք այնուամենայնիվ կարողանան մտնել, ապա ո՞ն իրենց դերը, ինչ են անելու և ինչ կտա տա մեզ։ Նայած ո՞ր միջազգային գործընկերոջ մասնակցություն, ՅՈՒՆԵՍԿՕ-ն է մի ֆունկցիա ունի, դե ՅՈՒՆԵՍԿՕ-ն է մասնագիտական, ՄԱԿ-ի մասնագիտացված գործակալությունն է, հենց մշակույթի ֆունկցիաներից մեկը, հենց մշակութային ժառանգության պահպանությունն է ՅՈՒՆԵՍԿՕ-ի, ու բնականաբար այնտեղ կարող է մոնիտորինգել իրենք իրականացնել, հաշվառում իրականացնել, առկա վիճակը ֆիքսել, հետագա փոփոխությունները կամ ավերումները թույլ չտալու համար, հա, սա է հիմնական ֆունկցիան, հա, նաև այնտեղ, եթե չեմ սխալվում, ուրեմն կոչ է արվում Եվրամիության գործադիրին սատելիտների միջոցով տեղեկատվությունը հավաքել, ֆիքսել արբանյակների միջոցով, հա, որպեսի հետագայում էլ էլի փոփոխությունները, գետնի վրա փոփոխությունները արբանյակների միջոցով էլ ապացուցելի լինի, ու դրա համար նաև պատասխանատվության կանչվեն իրենք, տեսնենք, այսինքն առաջիկա շաբաթների միգուցե ամիսների ընթացքում իրենց քաղաքականության փոփոխությունից մենք արդեն կզգանք, թե ինչ ազդեցություն է սա ունեցել իրենց վրա։ Շնորհակալ եմ։